Մենք ճանապարհակիցն է։ Ամեն մեկը ինձ թվում է, հասկանում է, թե որտեղ ենք ազատության հրապարակում և որտեղ ենք մեր կյանքում և մեր հանրապետության պատմակրության մեջ։ Այն գործը, որ մենք անում ենք միասին և պիտի շարունակենք գիշեր ու ցերեկ, մինչև հաղթանակ, մեզնից մեծ է, այնքան վեհ է այդ գործը, պատկանում է մեր բաբերի սերուններին, որ չտեսան ազատ անկախ հայրենիք, պատկանում է մեր երեխաներին ծնված և թե չծնված սերունդների համար։ Մեր սերունդը իր պարտքը պիտի կատարե։ Այնքան հզոր է, որ խոսքն ավելորդ է։ Մենք ենք ազգում, մեզ դիտողները ազգում են, ոստիկանները ազգում են, և մենք միասին պիտի շարունակենք այս պայքարը, մինչև որ Սերժ Սարգսյանը հարգելի ազատի որդին չհեռանա իրեն չպատկանող դորից և իր կուսակցությունը նույնպես դուրս չկա սեփական գեղձիկից և պատասխանատվություն չգրեն այն մարդիկ, ովքեր խեղել են մեր երկրի ճակատագիրը, ոտնահարել են իրավունքը, սեփականազրկել են աղքատներին, արդաքախտ են խթանել, հետո փաթաթել են իմ վզին, ձեր վզին. Մենք գերդելու ենք այն հայրենիքը, որից ոչ թե փախչում են, այլ որին վերադառնում են, և սա դառնալու է սկիզբ, բայց դա չի նշանակում, որ դա բավարար է։ Սա ենթադրում է ամուր հանցնարություն, քաղաքացիական հետևողականություն, քաղաքական կուսակցությունների և գործիչների կողմից աննախադեպ ռազմավարական նշանակության մտածողություն, և խնդրեմ վերանանք անձնական կուսակցական հատվածական դաշտից։ Այևս վերջացավ, ոչ իմ անունն է, ոչ որևէ մեկի անունն է այսօր դանողը այս պայքարին, ժողովուրդն է դանողը, մեր հողն ու ջուրը, մեր դեղությունը, մեր սերուղները, մեր դրոշը և մեր ավակար։ Այո, այո։ Մենք մնում ենք հրապարակում, որը ժողովրդի հրապարակն է, այսա ժողովրդի դունն է։ Նախնական անունը, որ կառուցվեց, ժողովրդական դունն է, ժողովրդի դունն է, ժողովրդի հրապարակը, և արդեն ժողովրդի իշխանությունը, ոչ թե ոչ միայն սեղաններ, այլ ժողովրդի շտաբը, իշխանությունը բնակվում է, գտնվում է մեր մեջ ազատության հրապարակում։ Այո, այո, այո։ Խոստացա շատ չխոսել, վաղը ժամընթացյուր երկուսին քաղաքացիների և մամուլի ներկայացուցիչների հետ մեր ամենօրյա ասուլիսն է, գրնում եմ լրակրողն է շնորհակալություն, որ ուղեկցում եք մեզ, լուսաբանում, դժվար հարցեր տալիս, ճիշտ հարցեր տալիս, մենքը փորձում ենք պատասխանել, որքան հնարավոր է։ Եղեք մեզ հետ, լուսաբանեք, որտեղ դուք եք գավը նաև մեր շարքային քաղաքացիների հետ, մինչև որ իրենք ներկայանան այստեղ։ Որևէ ամոթ բան չկա, որ մարդ, ես էլ համագարչի առջև նստում եմ, հետևում շատ բան է, բայց սա այն դեպքն է, որ տեխնոլոգիական այս ժամանակակից շրջանից պիտի ոչ թե հետ կանգ, այլ առաջ գնանք, պիտի զուտ մարդկային, ազգային հավաք, և դա պիտի ունենանք վաղը, վաղը պիտի ունենանք ասուլիսից հետո ժամը 5-ին, ոչ իշտաբը, որին մենք անդամենք նույնպես այստեղանի հավաք, մենք ներկա կլինենք և ոչ մենք ողջունենք և կմասնակցենք, այլ կտեսնենք, թե հայ մարդը ինչպես կարող է դուրս գալ իր սեփական հատվածից և քար առ քար գերդել հաղթանալ։ Վաղը պիտի տեսնենք, այո, և հետո արդեն Նոր Հայաստանը ուրբաթ օրը և շաբաթ 4-ին և 5-ին ժամը 6-ին նույն ոչի շտաբի մասնակցությամբ եկող նորանոր քաղաքական կուսակցությունների և քաղաքացիական հոսանքների մասնակցությամբ պիտի շարունակենք իր ճամփան ձեզ հետ միասին, ձեզնից անպակաս ձեր առաջնորդությամբ, նաև երթերով և անկախ նրանից ինչ խաղ ուզում են խաղալ դեկտեմբեր 6-ին, ուզում են ասել ինքը ուզում է վարչապետ դառնալ, թե խոսնակ, թե չգիտեմ ինչ, կապ չունի այլևս, վերջ, ահա և սկիզբ,
Ահա եւ սկիզբ Հայաստանի Հանրապետության եւ դեկտեմբեր 7-ի մենք միասին ոչ միայն լսնելով հրապարակը, դառնալով ազգ, դառնալով արժեք, դառնալով գործոն տարածաշրջանի աշխարհում, պիտի ցույց տանք, թե ով է հայը, ով է հայաստանցին, ինչ է երակույն դրոշը եւ որն է մեր հայրենիքը։ Բարը ժամը 5-ին կհանդիպենք։